Ինչ ազդեցություն կունենա Թուրքիայում խորհրդարանից նախագահական կառավարման համակարգի անցումը Հայաստանի հետ հարաբերությունների և Արցախա-ադրբեջանական հակամարտության վրա, այո ու ոչի ճամբարների Թուրքիայում ակնկալվող փոփոխությունների, ինչպես նաև այդ փոփոխությունների հետևանքով հարևան երկրների դիրքորոշումների մասին պարզաբանումներ է տվել Երևանի պետական համալսարանի թուրքագիտության ամբիոնի դասախոս Մհեր Աբրահամյանը։ Քանի որ հանրաքվեի արդյունքում ձայները բաժանվեցին երկու մասի, այսպես ասած կիսվեց կարծիքը ու ժողովրդի քվեները, եւ այսօր արդեն նայելով թուրքական ուրեմն մամուլը, տեսնում ենք, որ Թուրքիայում տեղի ունենում որոշակի բախումներ, թե հիմա ինչքան դրանք ծավալվեն եւ ինչպիսի զարգացումներ կունենան, դեռևս ապագան ցույց կտա, բայց արդեն իսկ հասարակությունը կիսվել է երկու մասի, որովե էական փոփոխություն չի լինելու, ինչպես որ եղել է թուրքական ուրեմն վերաբերմունքը հայ-ադրբեջանական հակամարտության ընդհանրապես Հայաստանի և հայոց ցեղասպանության հարցին, եթե այս կոնտեքստում նայենք, որտեվ Հայաստանի հետ Թուրքիա հարաբերությունները դիվանագիտական ասպարեզում հիմնականում տեղի ունենում հայոց ցեղասպանության ժխտողության և դիվանը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտության քննարկման շրջանակներում, ես կարծում եմ, որ այս հանրաքվեն էական փոփոխություն չի մտցնելու այս հարաբերություններում, և ընդհակառակը կարող է դրական փոփոխություն, և ընդհակառակը կարող է որևէ բացասական ազդեցություն ունենալ, քանի որ Էրդողանը արդեն իսկ ձեռք բերելով լիակատար ուրեմն իշխանություն կարող է մեծ ազդեցություն ունենալ այս հարցերի վրա, քանի որ Էրդողանը փորձում է տարածաշրջանում ձեռք բերել սուլթանի, այսպես ասած, կարգավիճակ, իսկ մենք գիտենք, որ Թուրքիայում գործում է մինչև այժմ կա նեոոսմանիզմի գաղափարախոսությունը, որը չի անցել երկրորդ պլան, եւ արդեն Էրդողանի լիակատար իշխանություն ստանալով այս նեոոսմանական գաղափարախոսությունը կգա ավելի առաջնային պլան, եւ ուստի դառնալով, այսպես ասած, չակերտավոր սուլթան, նա փորձելու է ավելի մեծ ազդեցություն ունենալ Ադրբեջանի Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտության վրա,